Բայց ամեն դեպքում Հայաստանի նաև իրավապաշտպաններ ովքեր զբաղվում են դերների հարցերով ասում են, որ օրինակ, կասեք, ով Սիրանի Սահակյանն ասում է, որ դուք կարող եք քննարկման առարկա դարձնել Հայաստանի իշխանությունների անգործությունը այդ հարցում եւ օրինակ ուզում եմ հիմա իմանալ դուք հասարակ իշխանությունների հետ այդ հարցով ինչ քննարկումներ եւ այլն Բնականաբար ոչ միայն Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, նաև միջազգային բոլոր բարձրաստիճան հարթակներում եւ իմ բոլոր բարձրաստիճան հանդիպումների շրջանակներում ես բարձրացնում եմ այս հարցը։ Այստեղ իհարկե կարևորագույն հարցն այն է, որ Ադրբեջանում ազատությունից զրկված բոլոր հայերը պիտի ազատ արձակվեն եւ սա է գլխավոր հարցը, այսինքն մենք հիմնական նպատակակետ ունենք, որը բխում է մարդու իրավունքների բոլոր հնարավոր ստանդարտներից, բոլոր հնարավոր միջազգային չափանիշներից ու արժեքներից եւ սա պիտի լինի նպատակակետ։ Մնացյալ բոլոր հարցադրումները իհարկե իրենց մեջ պարունակում են մարդասիրական եւ մարդու իրավունքների կոմպոնենտ, բայց պետք է հաշվի առնենք, թե որն է արդյունավետության եւ անկախության տեսանկյունից բավարար, իսկ արդյունավետության եւ անկախության տեսանկյունից առաջին հերթին անհրաժեշտ է ունենալ միջազգայինորեն ճանաչված անկախ մոնիթորինգային համապատասխան մեխանիզմ, որովհետեւ եթե խոսքը ազատությունից զրկված անձանց իրավունքների երաշխավորման մասին է, այլ ոչ այն հիմնական նպատակակետի, ապա ազատությունից զրկված անձանց երաշխավորումը հնարավոր է բացառապես մեծ գործառույթներ ունեցող, բոլոր հնարավոր գործառույթներն ունեցող, անկախության սկզբունքով աշխատող համապատասխան անկախության սկզբունքով աշխատող համապատասխան մոնիթորինգային մեխանիզմի պարագայում եւ Իշխանությունը դուք կարող եք ինչ-որ կերպ օրինակ իշխանության հետ քննարկումներում եւ այլն օրինակ հանդիպում կազմակերպել հարավատները գնան Բաքու տեսնում եք այսպիսի հնարավորություն որ կարող է նաեւ ձեր միջնորդության իշխանությունը կազմակերպել Ադրբեջանի իշխանությունների հետ հատկապես խաղաղության մասին հայտարարում Հարգելի գործընկերներ, այս բոլոր հարցերի հետ կապված, եթե արկա լինի հրապարակման ենթակա տեղեկատվություն, բնականաբար ես ինքս նաև հրապարակային հանդես կգամ, բայց այս պահին հաշվի առեք, որ ցանկացած հարց կարող է քննարկման առարկա լինել, պարզապես նկատի ունեցեք, որ այդ բոլոր հարցերը բազմաշերտ են։ Ես իմ մասով հիմա բնականաբար չեմ խոսում պետական իշխանության անունից, որովհետև այդպիսի լիազորություն չեմ կարող ունենալ եւ չունեմ։ Ես զուտ խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության իմ անունից չէ, որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան եմ խոսում, բնականաբար բոլոր քայլերը իրականացվում են կներեք, հիմա մեկ այլ հարց են տվել ինձ, հետո դուք հարց կտաք ինձ, ես ձեր հարցին կպատասխանեմ։ Ես չեմ կարող, բայց բնական հարց է առաջանում։ Ներողություն, ձեր հարցին հետո կպատասխանեմ, թույլ տվեք այս հարցին պատասխանեմ, հետո ձեր հարցին, որովհետև կարծում եմ նաև լրագրողները ինձ հետ հասանելիության խնդիր երբևէ չեն ունեցել, հաստատ կհասնեմ ձեր հարցին։ Հիմա այդ բոլոր հարցերը տարատեսակ շերտեր ունեն եւ ես կարող եմ պատասխանատվություն ստանձնել բացառապես մարդու իրավունքներին վերաբերող շերտի համար, այն էլ հստակ լիազորություններ ըստ էության այս հատվածում բնականաբար դուք եք հասկանում, որ մոնիթորինգային լիազորություն ես չեմ կարող ունենալ այլ պետությունում եւ բնականաբար այդ բոլոր առանձնահատկությունները պետք է հաշվի առնենք, ձեր հարցը կխնդրեմ նշեք։ Իրավունքների խախտում է տեղ ունեցել Տիկին Մանասյան, մարդկանց իրավունքները խախտում է եւ ձեր լիազորությունն է դա։ Որ իրավունքը կներեք եւ որն է իմ լիազորությունը հստակ էլի փաստերով կներեք հիմա դուք այնպեսի մի բան եք ասում, որը լրիվ խեղաթյուրում է մարդու իրավունքների պաշտպանի հաստատության էությունը։ Կներեք, ոչ, որովհետեւ ոչ, կներեք, էլի ես իրազեկում ստիպված պիտի անեմ նորից, թեպետ այդ մասին խոսել ենք։ Դուք էլ ձևակերպեք եւ ես երկու հարցերին անմիջապես կպատասխանեմ։ Այնտեղ գտնվող հայ գերիների իրավունքների խոշտանգումների մասին են խոսում։ Եվ դուք որպես մարդու իրավունքների պաշտպան, մենք չեք ասում գնացեք Ադրբեջանում ինչ-որ բան արեք։ Դուք գոնե ձեզ համար բարոյական պահ չեք համարում։ Դուք դիմեք, անձամբ դիմեք Ադրբեջանի ձեր համապատասխան գործընկերոջը, որպեսզի այդ կազմակերպի, ոչ թե սպասեք, թե նրանք ձեզ կկանչեն, չեն կանչի։ Դուք անձամբ նախաձեռնություն վերցնեք ձեր ձեռքը, որովհետև տեղի է ունենում, ելի եմ ասում, հայ մարդու իրավունքների խախտում։
Օրինակ, եթե որևէ երկուսից հաղթում լինի հայ մարդու, դուք ինչ-որ ձևով չեք կարողանալու այդ երկրի մի հետ խոսել եւ կազմակերպել այդ կամ տեղում ինչ-որ հարցեր լուծել։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Սկսեմ ձեր հարցից, քանի որ միմյանց հետ փոխկապակցված են եւ անմիջապես անդրադառնամ ձեր հարցի։ Մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները ոչ թե որոշակի ազգային պատկանելություն կամ էթնիկ պատկանելություն ունեցող անձանց պաշտպանությունն է կամ որևէ քաղաքացիություն ունեցող անձանց, այլ մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները տարածվում են կոնկրետ պետության տարածքում, եթե պաշտպանության ֆունկցիային է վերաբերում պետական ու տեղական ինքնակառավարման մարմինների կողմից թույլ տրված ենթադրյալ խախտումների արձանագրման գործընթացների վրա, անկախ անձանց քաղաքացիությունից, անկախ անձանց ազգային կամ էթնիկ պատկանելությունից, այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունում գտնվող որևէ անձ, որը նույնիսկ որևէ երկրի քաղաքացիություն չունի, դիմի մարդու իրավունքների պաշտպանին, մարդու իրավունքների պաշտպանը այո պետք է գործադրի իր լիազորությունները, եթե խոսքը վերաբերում է հենց այս մանդատին, հետևաբար կխնդրեմ չտարածել մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների ու մանդատի վերաբերյալ ոչ ճիշտ կամ խեղաթյուրված ընկալում, առանց այն էլ այնպիսի մի պետությունում ու հասարակությունում, որտեղ այդ ընկալումները միանշանակ խեղաթյուրված են։ Հիմա, եթե անդրադառնանք ձեր հարցադրմանը, եթե ձեզ թվում է, որ միայն օրինակ մեկ հոգի կամ երկու հոգի է մտածում Ադրբեջանում ազատությունից ապօրինի զրկված հայերի իրավունքների մասին, ապա կարծում եմ սխալվում եք, որովհետև մեզանից յուրաքանչյուրի համար է շատ կարևոր է այս խնդիրը եւ դա է պատճառը, որ մեզանից յուրաքանչյուրը ամենօրյա ռեժիմով փորձում է հասցեավորել այս հարցերը։ Հիմա եթե վերաբերում է խոսքը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների շրջանակներում իրականացվող գործիքակազմերին եւ ձեր կողմից նշված, այդ թվում գործընկեր ՄԻՊ կառույցներին դիմելու, տարբեր միջազգային կառույցներին դիմելու հնարավորությանը, ապա խնդիրն այն է, որ բոլոր գործիքակազմերն էլ օգտագործվում են եւ եթե հրապարակային եղանակով հանդես գալու հնարավորություն լինի հաշվի առնելով էթիկական ստանդարտները եւ մնացած բոլոր սկզբունքները, ես ինքս բնականաբար հրապարակայնորեն հանդես կգամ, բայց սա ոչ թե խոսում է մեր բարոյական կամ այլ պարտականությունների մասին, սա կարծում եմ յուրաքանչյուրիս գործառույթն է, որ պետք է իրականացնի։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունների շրջանակներում տարբեր խողովակների օգտագործմանը, ապա կարող եք դիտարկել հրապարակման ենթակա տեղեկատվությունը իհարկե մեր նաև պաշտոնական հարթակներում, որովհետև առնվազն վերջին օրինակ եթե միայն 3 շաբաթների տեղեկատվությունը ուսումնասիրեք, ինձ թվում է գոնե 4-ից ավելի անգամ որևէ տեղեկատվության կհանդիպեք, որտեղ ոչ միայն այս խնդրին է անդրադարձ կատարված, այլ հստակ նաև դիրքորոշում է ձևակերպված ազատությունից զրկված անձանց ազատ արձակման, անհապաղ ազատ արձակման կարևորության մասին, բայց նաև չկա մի միջազգային հարթակ ու ամենաբարձրաստիճանի հանդիպումներն են, որտեղ կարելի է բոլորովին այլ հարցեր քննարկել, բայց հենց այս հարցն է քննարկման առարկա դարձվում բոլոր հնարավոր միջազգային բարձրաստիճան պաշտոնատար անձանց հետ։ Հարազատների այդ կամ հանդիպում այնտեղ կազմակերպելու հնարավորություն տեսնում եք կամ այդպիսի փորձեր հնարավոր է։ Հարգելի գործընկերներ, հրապարակման ենթակա տեղեկատվության առկայության դեպքում, եթե դա վերաբերի իմ գործառույթներին, ես հանդես կգամ, եթե վերաբերի այլ պետական մարմինների գործառույթներին, արդեն կարող եք իրենցից հարցնել։ Հայաստանի իշխանության անգործության հարց։ ԱԳՆ-ին դուք կոչանում եք Հայաստանին, թարս ԱԳՆ-ին։ Անգործության, եթե ասեք կոնկրետ որ բնակավարում իր պարտադիր լիազորությունների իրականացման առումով, Հայաստանի հանդիպում կա, ԱԳՆ-ն կազմակերպի հանդիպում հարազատների այդտեղ գնալու տեսակցելու։ Եթե տեսած լինեմ կամ տեսնեմ անգործության կամ ընդհանրապես իրենց լիազորությունները չգործադրելու խնդիր, բնականաբար ես ինքս առաջին հերթին եթե տեսնեմ նման խնդիր, ես դրա վերաբերյալ հանդես կգամ հրապարակային։ Ասում եմ, եթե տեսնեմ խնդիր, հանդես կգամ հրապարակային, ես հիմա հրապարակային ճեպազրույց եմ տալիս։ Այսինքն կարող եք անդրադառնալ Տիկին Մանասյան, դուք որևէ լիազորություն չունեք, ոչ ձեր հետ կապված
այս կազմակերպությունը, ոչ հարազատները, այսինքն Ոչ հարգելի գործընկերներ, ոչ սիրելի լրագրողներ, չենք կարող այդպես ամփոփ ասել, որովհետև դուք նաև երեկվա մեր հայտարարությունն եք։ Դուք երեկվա մեր հայտարարությունն եք տեսել, սիրելի լրագրողներ։ Նորից եմ կրկնում, ամփոփ պատասխանը հետևյալն է. հրապարակման ենթակա տեղեկատվության առկայության դեպքում մենք դրա վերաբերյալ հանդես կգանք, բայց նկատի ունեցեք, որ հարցը բազմաշերտ է, հարցը շատ մեծ շերտեր է իր մեջ պարունակում եւ նաեւ հարցը լուսաբանելիս է։ Ես խնդրում եմ շատ զգայուն եւ զգույշ եղեք, որովհետեւ կարող եք անդրադառնալ այնպիսի շերտերին, որոնք շատ վտանգավոր են, այդ թվում մարդու իրավունքների ու մարդու իրավունքների պաշտպանների լիազորությունների ու կարգավիճակի դիտանկյունից։ Հարգելի գործընկերներ, սիրելի լրագրողներ, նորից եմ ասում, հրապարակման ենթակա տեղեկատվության առկայության դեպքում բնականաբար դուք տեղեկացված կլինեք։ Նորից եմ կրկնում, եթե հրապարակման ենթակա տեղեկատվություն լինի, ես դրա վերաբերյալ հանդես կգամ հրապարակային։ Սիրելի լրագրողներ, դուք խոսում եք մի հարցի մասին, նորից եմ կրկնում, որը բազմապիսի շերտեր է պարունակում, այդ թվում անվտանգային, այդ թվում մարդու իրավունքների հետ կապված, մարդու իրավունքների պաշտպանների հաստատությունների հետ կապված տարբեր ասպեկտներ, ուղղակի մի փոքր տեղեկատվություն, որ դուք էլ պատկերացնեք, հարցի զգայունությունը եւ նաեւ որոշակի առումով անհրաժեշտությունը զգայուն լինելու։ Օրինակ, ոչ իմ գործունեության, ոչ որպես իմ ժամանակահատվածի մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործունեության, բայց այլ ժամանակահատվածի հետ կապված, օրինակ, միջազգային տարբեր կազմակերպությունների կողմից բարձրացվել է հարց, արդյոք ճիշտ սկզբունքների հիման վրա է այս ոլորտում իրականացվում գործառույթը, թե ոչ։ Եվ սա նաև կարգավիճակի հետ կապված խնդիրների կարող է առաջ բերել եւ այլն։ Հետևաբար խնդրում եմ զգույշ լինել թե հրապարակումների, թե օգտագործվող հարցերի տեսանկյունից, բայց այս հարցերը կարող ենք նաև հետագայում քննարկել շատ ավելի այդ թվում ձևաչափերով։ Վերջին հարցը էլի խնդրում եմ Նարեկ ջան։ Տարբեր կապականներ, տարբերաբար ոչ պատշաճ խոսություն Բազմից եմ նշել, մի քանի օր առաջ նաև ազգային ժողովում եմ ճեպազրույցի ժամանակ լսել, որևէ քաղաքական ուժի ներկայացուցիչի խոսքի ազատության իրավունքի սահմանները խախտող որևէ ձևակերպում, բնականաբար ես չեմ կարող նորմալ համարել եւ բազմից եմ նաև նշել, որ ցավալի է, որ այսօրվա մեր հանրային ու քաղաքական դաշտը լի է տարբեր տեսակի ձևակերպումներով, որոնք միանշանակ խախտում են այդ սահմանները։ Կարծում եմ մեր բոլոր քաղաքական ու հանրային դերակատարները պետք է հաշվի առնեն, որ չի կարելի այսպիսի միջավայր ունենալ կամ ձևավորել, վատ է, որ մենք հիմա նույնիսկ չենք կարող ասել մի ուժն է, թե մնացած ուժերը, որովհետև սա բոլորի կողմից ստեղծվող միջավայր է, ես ուղղակի որպես մարդու իրավունքների պաշտպան մի անգամ էլ օգտվում եմ առիթից եւ կոչ եմ անում զերծ մնալ ցանկացած տեսակի նման ձևակերպումներից։ Մեկ հստակեցում անեմ, դուք Ադրբեջանի ՄԻՊ-ի հետ որևէ շփման ունեք, հնարավորություն, թե ոչ պրակտիկական, վերջին անգամ երբ եք հաղորդակցվել։ Նարեկ, հրապարակային ենթակա տեղեկատվության առկայության դեպքում կխոսենք դրա մասին։